Կենտրոն վարչական շրջանում ապամոնտաժվում են առանց իրավահաստատող փաստաթղթերի տեղադրված գովազդային վահանակները։ Քաղաքապետ Հայկ Մարությանն ընդունել է Հայաստանում Հնդկաստանի նորանշանակ դեսպան Կիշան Դանդևալին։ Զրուցակիցները քննարկել են Երևանի և Հնդկաստանի քաղաքների միջև համագործակցության խորացմանը վերաբերող հարցեր, ինչպես նաև Երևանում Հնդկաստանի ազգային հերոս Մահատմա Գանդիի արձանը տեղադրելու գաղափարը։ Երևանի քաղաքապետն ընդունել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսիին։ Զրուցակիցները քննարկել են համագործակցության մի շարք կոնկրետ ուղղություններ։ Աշխարհը հրճակ արտիստ Գորան Բրեգովիչը տեսաուղերձ է հրապարակել։ Ամեն տարի ես ինքս ինձ ասում եմ. Բրեգովիչ, արի նոր տարին դիմավորիր մի որևէ գեղեցիկ վայրում, որտեղ մարդիկ բարեհամբույր են ու ընկերասեր, որտեղ գիտեն ինչպես զվարճանալ։ Եվ ահա, այս տարի ես լինելու եմ Հայաստանի սրտում, գեղեցիկ Երևան քաղաքում։ Ուրեմն, եկեք տոնենք միասին 2020-ի ամանորի գիշերը Հանրապետության հրապարակում։ Դա գժական բան է լինելու։ Եթե դու չես գժվում, ուրեմն դու նորմալ չես։ Շնորհավոր նոր տարի։ Քաղաքապետարանը դիմել է ավտոբուսի արտադրությամբ զբաղվող միջազգային մի շարք ընկերությունների, ներկայացրել է Երևանի տրանսպորտային նոր ցանցին համապատասխան շարժակազմի տեխնիկական բնութագրերը։ Երևանի կենտանաբանական այգին նոր տնորեն ունի։ Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանը այգու աշխատակազմին է ներկայացրել ժամանակավոր պաշտոնակատար Վլադիմիր Սիմոնյանին։ Փոխտնորենի պաշտոնը կզբաղեցնի Իրանի ժամանած Իման Սեմարյանը։ Արաբկիրում շարունակվում են մայթերի կառուցման աշխատանքները։ Թուղթը աղբ չէ։ Հենց այս կարգախոսով Ռիպսիմենու ընկերները 2018-ին սկսեցին աղբի տեսակավորման արշավը։ Հավաքված թղթի կիլոգրամները վերածում էինք, թե ինչքան ծառենք փրկում առհասարակ, դրանք վերամշակման հանձնելով ու մարդկանցով ոգևորությունը ավելի էր մեծանում։ Այս պահի դրությամբ մենք արդեն 1400-ից ավել ծառենք փրկել։ Բնակիչները իրենք էին գրում, մենք գիտեք տանը պլաստիկ ունենք, ապակի ունենք, ինչ կարող ենք անել։ Այս տարի Երևանի քաղաքապետարանը Էկո աղբ հասարակական կազմակերպության հետ սկսեց Էկո թաղամաս նախագիծը։ Ծրագիրն իրականացվում է Դավթաշենում։ Նպատակն էր սովորեցնել բնակիչներին տեսակավորել աղբը։ Նախագիծը արդեն 7-րդ ամսում է գտնվում, մոտավորապես թափոնների հավաքին միացել է 200 գրանցված եւ մոտ 100 չգրանցված ընտանիքներ, որտեղ ունենք շենքեր, իրենք ամբողջ շենքով են հավաքում ու հանձնում։ Բոլորը բերում են շաբաթը 2 անգամ է տեղ ունենում, ունենք բաժանված տոպրակներ, առանց ուղարկում ենք թղթի գործարան միանգամից, կապույտը պլաստիկի, իսկ ամիրը ապակու գործարան։ Արդյունքները իհարկե գոհացնում են, որովհետեւ արդեն մի քանի ամիս է նկատվում է Դավթաշենում տեղադրած աղբարկերից հիմնականում բացակայում է պլաստիկի ասֆալտուղթը։ Էկո թաղամասի Դավթաշենի կենտրոնական այգում նաև շենքերից մեկի բակում տեղադրվել են նման աղբամաններ։ Ես առաջի անգամն է հավաքել եմ, նայեք, այստեղ հավաքել եմ տարբեր պլաստիկներ, առանցին թղթեր, առանցին եւ այլն։ Մի քանի ամիս առաջ, օրինակ, որ գալիս էի մտարած նույն ժամին, այստեղ մի 2-3 տոպրակ էր սենց մեզ դրած, ոչ թե այսքան։ Նվազում է աղբի քանակը եւ ամենակարևորը բնությունն ենք պաշտպանում։ Մենք է մասնակցենք, մեր քաղաքն է մաքուր պահենք։ Ամեն ակցիայից մոտ 5 տոննա թուղթ է հավաքվում, 100 կիլոգրամ պլաստիկ եւ 300-ից 400 կիլոգրամ ապակի։ Միանալ ծրագրին կարող է յուրաքանչյուր ոք հետևելով սոցիալական հարթակներին։ Նախաձեռնությանը միացել են նաեւ տնտեսվարողները։ Տնտեսվարողների հետ հիմնականում աշխատում ենք ստվարաթղթի պահով եւ մոտ 20-25 տնտեսվարող ունենք, որոնց խանութներում կամ հիմնարկություններում առաջանում է ստվարաթուղթ եւ մոտավորապես այդքան հետ աշխատում ենք։ Հուսով եմ, որ կավելանան։ Սահմանված օրերին ու ժամերի թափոնները հավաքվում են հիմնականում Երևանի քաղաքապետարանի այս բեռնատարով։ Այսօր ծրագրին միացել են գրեթե բոլոր վարչական շրջանները, ավելի քան 1000 ընտանիք կանոնավոր տեսակավորում է աղբը, առանձնացնում վերամշակվող թափոններն ու հանձնում։ Հարևաններն են միացել, իրենք են օգնում, չենք թափում, համ աղբը քիչ են տանում, համ էլ օգուտ կլինի, կվերամշակեն։ Հուսով, որ ավելի շատ մարդիկ կմիանան, քանզի ավելի հարմար կլինի։ Առաջիկայում քաղաքապետարանը մտադիր է ավելացնել մեքենաների քանակն ու նաև նոր հատուկ առանձնացված աղբամաններ ունենալ։
Մենք սկսում ենք ստվարաթղթից, առանձին պետք է հավաքենք, շատ մեծ անելիք ունենք, տեխնիկան ունենք, 5 մեքենա, մեկը կա 4 մեքենա ավելանում է։ Այսինքն մենք լավ պոտենցիալ ենք ունենում տեխնիկական, խնդիր չենք ունենալու։ Այստեղ արդեն ձեր աշխատանքն է, որ պայմանավորվել կոնկրետ ժամերով, օրերով խանութների հետ, որ այդ ստվարաթուղթը հանձնեն։ Երկրորդ քայլը լինելու է, որ մենք ձեռք ենք բերելու կոնտեյներներ ստվարաթղթի համար։ Ուրիշ գույնի, մերը կանաչ են մնացածը, դեղին գույնի կոնտեյներներ կունենանք, արդեն ստվարաթղթի համար, բնակիչների համար։ Թափոնների, հատկապես պլաստիկ շշերի հավաքումն ավելի հեշտացնելու համար Էկոաղ ծրագրի կամավորները, որոնք նաև Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի ուսանողներ են, քաղաքապետանի աջակցությամբ ստեղծել են շշերի հավաքման խելացի սարք։ Ունի հատուկ տեղ, որտեղ պետք է դրվի խցանը կամ այդ շշի վերևի մասը։ Հետո իրեն ուղղակի թեթև սեղմում ենք։ Այս բռնակի օգնությամբ պտտել եւ շիշը հայտնվեց ներսում։ 3 շշի դիմաց 10 դրամ։ Սա առաջին ու առայժմ միակ օրինակն է։ Շտկումներից հետո սարքը կտեղադրվի Երևանի որևէ հատվածում։ Հաջողության դեպքում կմտածեն նաև նորերը ստեղծելու մասին։ Իրականում փողոցում հիմա կան այսպես քաղաքացիներ, որոնք հավաքում են պլաստիկ շշեր տանում են հանձնելու, դրանց դիմաց յուրաքանչյուր շշի դիմաց տանում են որոշակի գումար, իսկ առօրյայում մենք ունենում ենք փողոցից հավաքված, չգիտես ինչ պայմաններում լվացված շշեր, որոնց դեմ պայքարի մի միջոց էր մեր առաջարկած նախագիծը։ Բոլոր թափոնները հավաքվում եւ տեղափոխվում են Դավթաշեն։ Այստեղ վերջնական տեսակավորումից հետո թուղթը, պլաստիկն ու ապակին գնում են վերամշակման, ստանալու երկրորդ կյանք։ Բաժակներից եւ նման այլ առարկաներից վերամշակող ընկերությունները դրանք նախ մանրացնում են, ապա կրկին մշակում եւ ստանում կոնկրետ արտադրանք, օրինակ՝ նման կապիչներ։ Քաղաքապետարանն այսօր աղբի տեսակավորման այլ ծրագրերել է իրականացնում։ Երևանի մի շարք հատվածներում, նաև քաղաքապետարանի շենքում ու համայնքային հիմնարկներում թղթի եւ պլաստիկի տեսակավորման արկղեր են տեղադրված ISSD համայնքային կայուն զարգացման նորարարական լուծումներ հասարակական կազմակերպության Recycle It ծրագրով։ Տերևս ամիսներ առաջ թափոնների տեսակավորելու քաղաքապետի կոչին միացան նաև դպրոցները։ Աշակերտներն արդեն գիտեն, ավելորդ թուղթն ու պլաստիկը ընդհանուր աղբամանի փոխարեն ունեն իրենց հատուկ արկղերը։ Դասի ընթացքում 5 րոպե տրամադրում ենք այս թեմային։ Մենք գիտենք, որ տոպրակը քայքայվում է 100 տարվա ընթացքում։ Կարելի օգտագործել հատուկ կարված սունկաներ, ձևավորել էկոմշակույթ եւ աղբի տեսակավորումը դարձնել մեր կենցաղի մի մասը։ Սա ոչ միայն բարի ցանկություն է, այլև իրագործելի ծրագիր։ Քաղաքային իշխանությունն այս ուղղությամբ նոր ծրագրեր է մտածում, սակայն առանց քաղաքացիների ակտիվ մասնակցության դրանք իմաստ չեն ունենա։ Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի նախագիծը կարելի է աննախադեպ համարել եւ կան մի քանի պատճառներ։ Ես ինքս բյուջեի նախագիծը կանվանեի կանաչ բյուջե եւ կարող եմ մեկնաբանել երկու տեսքով թե ինչու։ Նախ եթե մենք նայենք Երևան քաղաքի բյուջեի եկամուտների մասով տենդենսը, մենք տեսնում ենք, որ 2018 թվականի եւ 2020 թվականների միջև կա շատ մեծ եկամուտների աճ։ Շուրջ 55% 68 միլիարդից եկամուտները դարձրել են 107 միլիարդ, ընդ որում կարելի է ասել, որ մեր սեփական եկամուտները շատ մեծ աճ են գրանցել, 33% են աճը, 21 միլիարդից դարձել են 29 միլիարդ։ Նույնը կարող ենք ասել Երևան քաղաքի բյուջեի ծախսերի գծով, որ 80 միլիարդից Երևան քաղաքի ծախսերը բյուջեի հասել են 116 միլիարդի եւ երկու տարվա մեջ աճը կազմում է 44%։ Սա ինչ է նշանակում, նշանակում է, որ քաղաքը շուրջ 44% ավել աշխատանք է կատարելու քաղաքացիների համար։ Հաղորդման սկզբում ես ասացի, որ երկու պատճառ կա, թե ինչու ենք մենք կարող անվանել Երևանի 2020 թվականի բյուջեն կանաչ։ Դա նախ
կանաչապատման ոլորտի բյուջեի հատկացված գումարների աճն է եւ ընդհանուր բոլոր ոլորտների մեր մոտ աննախադեպ աճերն են, որոնք բնականա ֆինանսիստերի մոտ կանաչ գույնով են արտասոլվում տոկոսային առումով։ Ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր աշխատանքներ են մեզ սպասում 2020 թվականին եւ ցանկացած քաղաքացի իր վրա հենց փոփոխությունները դեպի դրական կտեսնի։ Մենք արդեն բազմիցս տարբեր լրատվամիջոցների ընթված հարցազրույցներում ներկայացրել ենք բյուջեն մեր տեսանկյունից, ավելի ճիշտ ընդդիմության աչքով, այլ ոչ իշխանության գովաբանություններով։ Նաև ասեմ, որ այս բյուջեի ամենասարսափելի կետը նաև որ քաղաքային իշխանությունները այս 1 տարվա ընթացքում ունեն թերծախս, իսկ թերծախսը գերազանցում է երբևէ եղած իշխանությունների թերծախսերին տարեկան, այսինքն մենք ունեցել ենք գումար ու չենք ունեցել ծախսելու տեղ։ Այնինչ հեկտարներով կանաչ տարածքներ վառվեցին, այնինչ ունենք վատ վիճակում վերելակներ, քաղաքում լիքը խնդիրներ։ Քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանը առաջին ԵՄ-ի եթերում լրագրողի հետ 1 միլիարդ մի տեղ բաշխեցին, 1 միլիարդ մի տեղ բաշխեցին, 1 միլիարդ մի տեղ, 3.3 միլիարդի մասին էր խոսքը, բայց խոսքը 7.8 միլիարդի մասին էր, չգիտեմ ինչպես աշխար կարեցին։ Եվ ինչպես պարոն Սարգսյանն էր ասում, այդ գումարը տեղափոխվելու է հաջորդ տարի, այո, մենք էլ ենք ասում, որ հաջորդ տարի է տեղափոխվելու, բայց եթե ծառը այս տարի չենք ջրում ու ծառը չորանում, այդ ծառը այլևս յետ չենք բերելու։ Իսկ ինչ վերաբերվում է հնգամյա ծրագրին, հնգամյա ծրագիրը աննախադեպ է, հնգամյա ծրագիրը երևի ֆուտուրիստական է, հա, այս քաղաքային իշխանությանը համարժեք բառով ասեմ, այդ ֆուտուրիզմի մեջ մտնում է, որ այս հնգամյա ծրագիրը ամբողջովին գրված է, եթե հայտնվեն ներդրողներ, կստեղծվեն խմբեր, օրինակ կար մետրոյի նախագիծ, որը մի ամիս թափահարում էին, տեսեք, Աջափնյակ մետրոյի նախագիծը, հիմա այլևս չկա այդ նախագիծը, գրված է կախված ներդրողներից, այդ ներդրմանը սպասում էին Սովետական միությունից հետո եկող Համբարձում Գալստյանից սկսած, մինչև Տարոն Մալքյան բոլոր քաղաքապետերը, նույն կերպ էլ սպասում է Հայկ Մարությանը այդ ներդրմանը։ Հուսանք ներդրողին կգտնեն, որը խիստ կասկածում եմ ես։ Ուզում եմ այսօր խոսել լրատվական վարչության աշխատակիցների մասին, որ շատ կառուցողական աշխատում են եւ շատ բարեհամբույր են բոլորի նկատմամբ, ինչը ճիշտն է լուսաբանում։ Քաղաքի տարբեր մասերում ես տեսնում եմ, իրենք լուսաբանում են քաղաքում կատարվող աշխատանքների մասին եւ ամենաճիշտ կերպով լուսաբանում են բոլոր աշխատանքները։ Նաև ուզում եմ շեշտել Դավթաշեն վարչական շրջանի ղեկավար Միքայել Թումասյանի մասին, որ նա էլ շատ կարուցողական է, բնակիչները ամեն անգամ զանգարում են ինձ եւ ասում են շնորհակալություն, եւ Շինգավիթ վարչական շրջանի ղեկավար Ռազմիկ Մկրտչյանի մասին նույնը կասեմ, որ ամենակարուցողական շրջանի ղեկավարն է եւ ամեն անգամ բնակիչներն ինձ մոտիկանում են եւ ասում են, որ Ռազմիկ Մկրտչյանը լավ է աշխատում, ես ինքս էլ հավանում եմ իր աշխատանքը, նաև նույնը կասեմ Նորքի ղեկավարի մասին։ Ուրեմն մենք տեսնում ենք ամեն օր, թե ովքեր են կառուցողական աշխատում ընդդիմության հետ, ովքեր են ճիշտ աշխատանքներ տանում եւ բնակիչներն են շնորհակալ։ Երևանի քաղաքապետարանը սկսել է 20 վերելակների փոխարինման գործընթացը, հաշվի առնելով նախագծի ծավալները, ծրագրի այս փուլը փորձնական է։ Ընդհանուր առմամբ մայրաքաղաքում փոխարինման ենթակա շուրջ 3500 վերելակ կա։ Դեռևս 2018 թվականի վերջերին քաղաքապետի հետ բավական երկար քննարկում էինք, թե վերելակների ծավալում նախագիծը ինչպես սկսենք, որտեղից սկսենք, քանի որ դա մեր նախընտրական ծրագրի մի կարևոր դրույթներից մեկն էր։ Այնուամենայնիվ պարզ էր ի սկզբանե, որ նախագիծը շատ մասշտաբային նախագիծ է եւ գործ ունենք Երևան քաղաքի բնակչության մեծ ամասնության հետ, իրենց շահերի հետ։ Լավագույն տարբերակը ընտրվեց նախնական որոշակի քանակի վերելակների նույն մոդելով, թե ֆինանսական, թե տեխնիկական մոդելով մի քանի վերելակների տեղադրում մեր
համայնքի միջոցների հաշվին։ Բ 2013 թվականին, 2015 թվականին, 2016 թվականին եւ 2017 թվականին շարժիչները վերանորոգվել։ Դա նրանից է, որ ռեդուկտորը լավ չի աշխատում։ Հիմա պատին գրելու եք, շնորհակալություն, շատ լավ է։ 44 տարի է սպասում եք, 75 տվից էս անդադ փչանում է։ Զարմացել են ժողովուրդը, որ լիֆտեն փոխում, սա հրաշքի պես բան է։ 20 վերելակ 10 վարչական շրջաններում այս պահին իրականացվում են 5 վերելակների ապամոնտաժման աշխատանքներ։ Այդ բոլորը խաղում է, սրանք սաղ պետք է փոխվի նորով։ Խցիկը, որ նայեք, խցիկը ամբողջությամբ մաշված է։ Ոչ մի բան հինից չի մնում, մնում է մենակ հին շախտը պատերի հետ, բոլորովին նոր լիֆտ։ Մրցույթներն արդեն կայացել են, պայմանագրերը կնքված են, վերելակների մատակարարումն սկսված է, թվով 12 վերելակներ մատակարարներն արդեն ներկրել են Հայաստան, երկրում են, քաղաքում են եւ 8-ը ճանապարհին։ Փորձնական ծրագրի արժեքը 20 վերելակների համար շուրջ 190 միլիոն դրամ է։ Այն իրականացվում է ամբողջական նախագծի մոդելով։ Շենքերն ընտրվել են հաշվի առնելով վերելակների դետալների մաշվածությունը, խափանման հաճախականությունը, հորանների վիճակը, խցիկների մաշվածության աստիճանն ու արտակարգ իրավիճակների նախարարության կողմից հաստատված մի շարք այլ չափորոշիչներ։ Երևանում գործող վերելակների գրեթե 70%-ը շահագործվում է ավելի քան 40 տարի, այնինչ դրանք 25 տարի հետո պետք է դադարեին գործել։ Սա ճոպանատար անիվն է, որ արդեն մաշվել է, փոխանցման տուփը նույնպես շատ վատ վիճակում են, արդեն էլ հնարավոր չէ շահագործման ենթարկելու։ Վերելակները ամխիթար վիճակում են, հաճախակի փչանում են։ Միշտ վախենալով էինք մեկնից տուն, անտակ թափը տալիս, վախենում էինք, քան անգամ մնացել ենք մեջ։ Բազմաբնակարան շենքի կառավարման մասին օրենքով վերելակը ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով պատկանում է բնակարանների սեփականատերերին, այսինքն բնակիչներին։ Խնդրի սոցիալական նշանակությունն ու քաղաքացիների անվտանգության հարցը ստիպեց համայնքային իշխանությանը նախաձեռնել ծրագրի իրագործումը։ Դա մեծ օգնություն է եւ համատիրությանը եւ սեփականատերերին։ Համատիրությունը ի վիճակի չէր դա իր ուժերով անելու։ Այս հին վերելակների ինքը մասերը ոնց որ ասած դժվար են ավելի ձեռք բերվում, մեզ համար լրացուցիչ աշխատանք է պահանջվում, որպեսզի մենք կարողանանք իրենց մասերը գտնել։ Ամբողջական նախագծի իրագործումը, խոսքը շուրջ 3500 վերելակների մասին է, քաղաքապետարանը նախատեսում է իրականացնել համայնք բնակիչ համագործակցության շրջանակում։ Հաջորդ ֆոնդը ամբողջական փոխարինման ձեռք է բերվելու փոխառու միջոցների հաշվին եւ դրանք պետք է մարվեն տարիների ընթացքում։ Վճարները կավելանան ոչ էական, համեմատած այն ծառայության եւ ապրանքի հետ, որ կստանա բնակիչը։ Ոսկե կարող է գնալ առավելագույնը 30-40% մասին, որպեսզի մոդելի, այսպես ասած, իդենտիկությունը պահպանենք, մենք նույն վճարների հավաքագրման մեխանիզմը կկիրառենք, այդ վճարները կհավաքագրվեն, բայց համայնքը չի վերցնի այդ գումարը, կտրամադրի այդ հավաքված ֆոնդը ամեն ամիս եւ տարի հավաքված ֆոնդը կտրամադրենք համատիրությանը տվյալ շենքը սպասարկող։ Վերելակների փոխարինման ծրագրի տեխնիկական բնութագրում որպես պարտադիր պահանջ մի շարք չափորոշիչներ են սահմանվել։ Տեխնիկական բնութագրերում խստորեն ներառեցինք դրանց ներառականության էլեմենտները, այդ թվում կուրություն ունեցող անձանց համար ընթերնելի այդ հա սեղմակների տարա տեսակները, ինչպես նաև ձայնային համակարգը, ինչպես անվտանգության կանչի համակարգը եւ նաեւ համապատասխան սահմանված բարձրություն, թե ինչ բարձրության պետք է լինեն այդ սեղմակների վահանակը, որտիսի սայլակներին նստած մարդիկ կարողանան եւս օգտվել վերելակից։ Բացված դռների նույնպես աշխատել ենք, որտիսի այդ սահմանաչափի մեջ լինեն։ 20 վերելակների տեղադրումն ամբողջությամբ կավարտվի մինչև տարեվերջ, մինչ ամբողջական նախագծի մեկնարկը Երևանի քաղաքապետարանը 2020 թվականին նախատեսում է առաջնային անհրաժեշտության եւս 100 վերելակի փոխարինում։ Միջոցները նախատեսվելու են հաջորդ տարվա բյուջեով։
Մամուլում տեղեկություն տարածվեց, թե իբր Երևանի աղբահանության եւ սանմակրման հիմնարկի աղբատարները սկսել են խափանվել եւ որ իբր դրա պատճառներից մեկը մեքենաների 24-ժամյա շահագործումն է։ Իրականում հենց նույն հրապարակման մեջ հիմնարկի տնօրենը հերքում է թե մեքենաների խափանման մասին տեղեկությունը, թե 24-ժամյա ռեժիմով աշխատանքը։ Աղբատար մեքենաները սարքին են, պարբերաբար տեղ սպասարկում են ստանում եւ շահագործվում են հերթափոխով։ Եղիր տեղեկացված, հերքիր ֆեյքին։